Այս պահին մենք կզրուցենք Աննա Մկրտչյանի հետ, պատիվ ունեմ խմբակցությունը ներկայացնող պատգամավոր։ Տիկին Մկրտչյան, առաջին դեպքը չէ, երբ անվտանգային այս մարտահրավերների պարագայում թիրախավորվում են բանակը կերտած անվտանգությունն ապահովող գործիչները, Խաչատուրովը, այսօր այստեղ ենք Սերժ Սարգսյանի գործով, ի՞նչ միտում ունեն իշխանությունները։ Հույս ունեմ կհիշեք, որ կարծեմ 2 տարի առաջ էր դատարանի հենց այս բակում Սերժ Սարգսյանը խոսեց այն մասին, այստեղ եկած հավաքված բազմահազար քաղաքացիների ներկայությամբ բարձրաձայնեց, թե ինչի մասին է այս կեղծ քրեական գործը, ինչ նպատակներ ունի այս կեղծ քրեական գործը և որն է միտումը նախագահին ծանրաբեռնելու այսպես անվորակ ամբովանդակ կարված քրեական գործերով։ Ես մի փոքր պիտի անդրադարձ անեմ քրեական գործին, նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ դրմբած դատական նիստերն ու դատակնությունը կարող է հետևել Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի ու շատ պարզ կարող է տեսնել, որ այն վկաները, որոնք մեղադրական կողմը ներկայացնում է, չգիտես ինչու, այտենց երջանիկ պատահականությամբ երևի դատախազության համար, այդ ժամանակ դհոլչի համար, մարդիկ եկել են մի շաբաթ առաջ, տվել են լրիվ այլ ցուցմունքներ, պատմել են աշխատանքի մասին, որը իրականացվել է եւ այլն, հետո չգիտես ոնց շատ հանկարծակի մեկ շաբաթ հետո փոշմանել են այդ իրենց տված ցուցմունքներից, հիշել են ինչ որ հենց դատախազությանը անհրաժեշտ խիստ կոնկրետացված բովանդակությամբ նյութեր, նախադասություններ ու ամբողջությամբ փոխել են իրենց ցուցմունքը, տալով այն ցուցմունքը, որը որ պետք է դատախազությանը։ Այդպես է երևում այսօր արդեն բաց դատակնության փուլում դրմված դատական նիստում իրականացվող քննությունից։ Պոտենցիալ հանցագործության հատկանիշներ կան բոլոր այն վկաների խոսքերի մեջ, որոնք որ գալիս են դատարան եւ իբր թե դատախազի կողմից ներկայացվում են։ Ես իհարկե հասկանում եմ, որ դատախազը հրահանգ է տրված դատախազին լինել ավելի Նիկոլ, քան Նիկոլնա, վստահ եմ, որ խմբագրված են իր տեքստերը, ելույթները, այդ իր ճիդեմ անհասկանալի եւ ոչ պրոֆեսիոնալ վերաբերմունքը դատարանում դրսեւորվում կոնկրետ մարդկանց կողմից ուղղորդման արդյունքում, բայց ես ես մեկ անգամ ընդհանուր կուզենամ հիշեցնել, որ մարդկային եւ մասնագիտական արժանապատվությունը որևէ մեկը չի հետաձգել եւ որևէ մեկը չի չեղարկել մեր երկրում, դրա մասին հիշել կարելի է ցանկացած փուլում։ Ինչ վերաբերվում է վկաների ցուցմունքների մասին, պարոն նախագահի փաստաբանական խումբն էլ մանրամասն դրա մասին խոսում է, ու այն տպավորությունը, թե ինչպես են այստեղ վկաները ասում, որ այս մի բանը չգիտեն, չեն հասկացել, ոնց են գրել, այս մյուս բանը չգիտեն նույնիսկ իրենց ցուցմունքից է թե չէ, անհասկանալի, խոսում են նրա մասին, որ այս քրեական գործը անգամ կարել են շատ վատ որակով, անգամ խմբագրել են շատ վատ որակով։ Այն որ այս գործը միտում ուներ անել ամեն ինչ, եւ ոչ միայն այս գործը, ուղղակի հնարավորություն չեն ունեցել որևէ այլ բան գտնելու, որևէ այլ բան սարքելու անվորակ, նրա մասին է, որ սոտքում կկրակեն, Վարդենիսը կգան կոկուպացնեն, Տեղ գյուղը կգան կոկուպացնեն, Արցախը կկտրեն 120,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիներով, հայերով, Արցախի Հանրապետության քաղաքացիներին թողնելով գերության մեջ, որ այդ ամեն ինչին չկարողանա նախագահը, հաղթած նախագահը, Արցախ ու Հայաստանը անառիկ պահած նախագահը կարողանա միջամտել ու միջամտություն իրականացնել։ Ես կարծում նախագահը իր ես 2 տարվա վարկագծով նաև ապացուցել է, որ իրենք շատ խոր հիասթափություն են ապրելու, որևէ քրեական գործ, որևէ սարքած վարույթ չի կարողանալու իրեն հետ պահել, որպիսի ինքը Հայաստանի խնդիրներով մտահոգվի, նույնիսկ այն սպառնալիքների ներքո, նույնիսկ այն ռեպրեսիաների ներքո, որոնք մտադրված եւ ծրագրավորված իրականացնում են այն ուժերը, որոնք Նիկոլին բերել են ստեղ իշխանության։ Գալով սոտքի կրակոցներին, բարբերաբար կրկնվող սցենար է դարձել հատկապես 44-օրյա պատերազմից հետո, ինչ սպասել, արդյոք Եվրամիության այդ դիտորդները, որոնց այդքան սպասում էին Հայաստանի իշխանությունները, ի վերջո համարժեք կարձագանք են ստեղծված իրավիճակին։ Ես ուզում եմ Եվրամիության դիտորդների բարերով պատասխանել։ Եվրամիության դիտորդներն ասացին, որ իրենք հեռադիտակով են եւ ոչինչ անել չեն կարող։ Եվրամիության դիտորդները հայտարարեցին, որ այն փաստակազմ, որոնք իրենք հավաքում են, ամբողջությամբ տեղեկանքները ուղարկում են Ադրբեջան։
Եվրոդիտորդները ասացին, որ իրենք տարբեր ժամանակամիջոցներում աշունը, գարունը լավ կլինի, որ հարցակումներ չլինի, ու եթե ինչ-որ մի տարվա ժամանակում եւ եղանակի հետ կապված հարցակումներ չլինեն, նշանակում է դա իրանց հաղթանակն է։ Եվրամիության դիտորդների ներկայությամբ աշնանն էլ ա եղել հարցակում էսկալացիա եւ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից բռնագրավումներ են եղել մեր թշնամու կողմից, եղավ նաեւ գարնանը։ Ֆիքսենք մի բան, որ Նիկոլ Փաշինյանը երբ որ հայտարարում էր, որ Եվրամիության դիտորդներին ինքը էստեղ ա բերում, որպիսի հսկեն Հայաստանին եւ Ռուսաստանին, ուրեմն ասում էր շատ անկեղծ ու շատ կոնկրետ։ Ինքը շատ լավ գիտեր, որ ԵՄ դիտորդները էստեղ չեն եկել Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ իրականացվող ոտնձգությունները ֆիքսելու, այդ ոտնձգությունների հետ համապատասխան զեկույցներ ուղարկելու եւ այդ զեկույցների արդյունքում կոնկրետ մեր թշնամիների նկատմամբ պատժամիջոցներ դիտարկելու։ Ինքը շատ լավ գիտեր, որ իրենց էստեղ բերում ա էլի թուրք ադրբեջանական տանդեմի շահերին օժանդակություն ցույց տալու համար, ու դրա համար էս ամեն ինչը իրավիճակում ա։ Ես զերծ եմ ուզում մնալ, գիտեք, ԵՄ դիտորդների վրա լրացուցիչ պատասխանատվություն դնելուց, ուղղակի իրականությանը պետք ա նայել շատ ուղիղ, խոսել նաև ՌԴ խաղաղապահ զորքերի մասին, բայց ամբողջ խնդիրն այն է, որ Հայաստանում կա Նիկոլ, կա իշխանազավ դավաճան, ով որ ասում է նորմալ է եկեք Հայաստանի տարածքից դիտարկումներ իրականացրեք, տվեք մեր թշնամուն եւ ոչ մի պատասխանատվության չի կանչում։ Ավելին, մայիսի 9-ին գնալով Մոսկվա առիթը օգտագործում է սեփական իշխանության հետ կապված ռիսկերը չեզոքացնելու համար եւ իբր թե այն, որ պահը բաց չի թողում ռուսական ուժերին եւ Ռուսաստանին որևէ կերպ պատասխանատվության կանչելու եւ պատասխանատվության բեռը իրենց վրա դնելու համար, առիթը օգտագործում է փոխանակ դրա համար, առիթը օգտագործում է, ասենք, կոշիկներ մանգալու եւ ավելի բարձրաստիճան ռուսական իշխանության կոշիկները սրբելու համար, որ իր իշխանության հետ կապված հանկարծ թարս աչքով չնայ։ Իրականությունը սա է։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Thank you.